Етерум CBC FM-ин оригинал толаркомна хосапомото Нигер Джамалиев Сабина Байрама. Майсита Снерихин Адербичейна Хага Ильхам Алиевон Тонели Миаворвас Азгери Казмакер Пусян Гылхавор Картуар Патрисия Скотландин Тувалу и Гылхавор Нахангапет Фалани Тофингаин Тонгайта Кавортян Варшапет Савалени Сяоси Офаки Вахафолуиньев Бахамян Кызнери Хамогорса Аксян Артакин Горсари Нахарар Митчел Фредерик Аутлейн. 2024 թվականի մայիսի 10-ից 11-ը Ղազախստանի Ալմատի քաղաքում բանակցություններին տեղի ունեցել Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի միջև։ Այս մասին ասված Ալմատիում կայացած հանդիպման արդյունքներով Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության հրապարակած հայտարարության մեջ։ Նախարարները ողջունել են սահմանների սահմանազատման գործում առաջընթացը և այս առումով ձեռք բերված պայմանավորվածությունները։ Նախարարները և նրանց պատվիրակությունները շարունակել են քննարկել Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի դրույթները։ Կողմերը պայմանավորվել են շարունակել բանակցությունները մնացած բաց հարցերի շուրջ, որոնց շուրջ դեռ տարածայնություններ կան։ Այս ընթացքում նախարարները ԵՌԱԿՕՄ և ԵՐԿՕՄ ձևաչափով հանդիպել են Ղազախստանի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Մուրադ Նուրթլեյևի հետ։ Նախարար Բայրամովը շնորհակալություն է հայտնել ղազախական կողմին Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցություններ կազմակերպելու համար, նշվում է հաղորդագրության մեջ։ Հայտնի է դարձել ՀՀԿ գործող նախագահ, Մալթայի արտգործնախարար Յան Բորգի հարավային Կովկասի երկրներ շրջակայության մեկնարկի ամսաթիվը։ Ինչպես հայտնում է կազմակերպության մամուլի ծառայությունը, մայիսի 13-ին մալթացի դիվանագետը կայցերի Հայաստան։ Երևանում նախատեսված են Յան Բորգի հանդիպումը Հայաստանի վարչապետ Նիկոլ Պաշինյանի, արտգործնախարարության ղեկավար Արարատ Միրզոյանի, խորհրդարանի խոսնակ Ալեն Սիմոնյանի և ՀՀԿ խորհրդարանական վեհաժողովում հայկական պատվիրակության անդամների հետ։ Սպասվում է, որ ՀՀԿ-ի գործող նախագահը կայցելի նաև Ադրբեջան, սակայն այցի ստույգ ժամկետը չի նշվում։ Բաքվում իր աշխատանքն է սկսել Պիսայի հարցերով ԵՍԵՍԿՕ-ի երկրորդ նախարարական համաժողովը։ Ինչպես հայտնեն Ադրբեջանի գիտության և կրթության նախարարության մամուլի ծառայությունից, միջազգային գիտաժողովը, որը կազմակերպել է գիտության և կրթության նախարարության և ԵՍԵՍԿՕ-ի տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության աջակցությամբ, տվյալված է Պիսա 2022-ի արդյունքների վերանայում գլոբալ և տարածաշրջանային միտումներ թեմային։ Համաժողովում մասնակցում են ավելի քան 40 ներկայացուցիչներ Ուզբեկստանից, Ղազախստանից, Սաուդի Արաբիայից, Լատվիայից, Մալայզիայից և մի շարք այլ երկրներից։ Ֆրանսիայի քաղաքական շրջանակները շարունակում են իրենց սադրիչ գործողությունները, այս մասին ասված Արևմտյան Ադրբեջանի համայնքի հայտարարության մեջ։ Նշվում է, որ օրերս Ֆրանսիայի Լիոն քաղաքի քաղաքապետ Գյորգի Դուսեն լուսանկարվել է հայկական սփյուռքի մի խումբ արմատական ներկայացուցիչների հետ անառողջ ֆանտազիաների արգասիք հանդիսացող այսպես կոչված Մեծ Հայաստանը պատկերող քարտեզի ֆոնին և դրանով ոտնձգություն է կատարել տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականության նկատմամբ և փորձել օգտագործել Հայաստանը որպես տարածաշրջանում լարված ացությունը մեծացնելու գործիք։ Արևմտյան Ադրբեջանի համայնքը խստորեն դատապարտում է Գրիգորի Դուսեի սադրիչ գործողությունները և Ֆրանսիայի քաղաքական շրջանակներում լայն տարածում գտած ադրբեջանաֆոբիան և պահանջում է այդ երկրից դադարեցնել իր ապակո ռուսական գործողությունները։ Ադրբեջանը հուսով է, որ COP29-ի շրջանակներում միջազգային համագործակցության կհաստատվի կլիմայի փոփոխության դեմ պայքարի լուծումներ գտնելու համար։ Այս մասին հայտարել է COP29-ի գլխավոր բանակցող Յալչին Ռաֆիևը թափանցիկության զեկույցների պատրաստման կարևորությունների զարգացման նվիրված աշխատաժողովի ժամանակ։ «Մենք ընդունում ենք կլիմայական խնդիրների փոխկապակցված բնույթը և կարծում ենք, որ հաստատել համագործակցության երկխոսություն գլոբալ մասշտաբով մեկ կարող ենք հավելացնել մեր միջազգային ռեսուրսները», ասել է նա։ Ռաֆիի խոսքով COP29-ը թույլ կտաստեղծել և օգտագործել երկխոսության պայմաններով օգտվելու Ադրբեջանի ռազմավարական դիրքից, ապահովելու, որ բանակցությունները արտացոլ են գլոբալ հեռանկարները և հանգեցնեն ավելի համապարփակ և ընդգրկունի արդյունքի։ Շուշայում Հեյդար Ալիևի հիմնադրամի և մշակույթի նախարարության կողմից կազմակերպված Խարը Բուլբուլ 7-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակներում տեղի ունեցել Ղարաբաղնամե ցուցահանդեսը։ Փառատոնին մասնակցող կատարողներն ու ստեղծագործական խմբերը ԵՍԵՍԿՕ-ի անդամ երկրների ներկայացուցիչներ են։ Ղարաբաղնամե ցուցահանդեսում ներկայացվել են 23 նկարիչների աշխատանքները, որոնք արդարացոլում են Ղարաբաղի բնակիչների պատմությունը, հարուստ մշակույթը Գույցն ու գյանքը, այդ թվում Շուշա քաղաքի պատմությունը ու ճարտարապետությունը։
Դուկլս էցիկ Սիբիսի ԵՖՄ-ի լուրերի թողարկումը հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց սեղումների եղանակ, սակայն երեկոյան և գիշերը թերակղզու որոշատվածներում հնարավոր է կարճատև անձրև, քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը, գիշերը կկազմի 12-15, ցերեկը 17-19 աստիճան տաքություն, Ադրբեջանի որոշ մարզերում տեղ-տեղ անձրև կտեղա, առանցին վայրերում տեղումները կլինեն հորդառատ։ Լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյանտեսկով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 12-16, ցերեկը 17-21 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 2-6 աստիճան, ցերեկը 6-10 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 10-15, Աղդամում, Ֆիզուլիում 16-19, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 18-20, Լաչինում և Քելբեջարում 9-14 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM